Մեր հարցերից առաջինը հետևյալն է. Ո՞վ է Աստված։ Շատ հետարքիր հարց է, ով է Աստված։ Աստված սեր է, Աստված բարություն է, Աստված հավիտենություն է։ Աստված միշտ եղել է, կա ու կլինի հավիտյան, ոչ սկիզբ ունի, ոչ վերջ ունի։ Ես Աստծուն ճանաչում եմ այսպես, նա իմ բարեկամն է, նա ինձ իմ մեղքերից ազատողն է, ինձ իմ հանցանքները ներողն է, ահա թե ով է ինձ համար Աստված, որ ինձ համար մարդացավ, մարմին հագավ ու իր այրունը տվեց։ Աստված փառավոր է, սքանչելի է։ Եթե մտածեմ, կարող եմ ես երկրավոր կյանքում ճանաչել Աստծուն, կխափեմ ինձ, չի կարելի։ Դե լավ, մտածում եմ երկին կգնամ, նոր կճանաչեմ, հասկացել եմ, որ այնտեղ էլ 100%-ով ճանաչել Աստծուն ընդհանրապես հնարավոր չէ։ Պետք է ուղղակի սիրել, պետք է ուղղակի նվիրվել, հիանալ ու իր մեծությունով միշտ զարմանալ, ահա թե ով է Աստված։ Մարդու ստեղծման մասին խոսենք, ինչու և ինչպես ստեղծվեց մարդը։ Մարդու ստեղծագործության բուն նպատակը իմ բոլոր դիտարկումներով ու սուբյեկտիվ կարծիքով Աստծուն փառավորելն է։ Աստված նաև ստեղծեց բյուր-բյուրավոր հրեշտակներ, գնդեր, մեծ հրեշտակային խմբեր, նաև հրեշտակապետ էր, բայց Աստծուն միգուցե դա այնքան էլ չբավարարեց։ Աստված ասեց, եկեք մեր պատկերով ու մեր նմանությամբ ես մարդ չինենք, որ իշխի, նաև ճանաչի Աստծուն, նաև հաղորդակցվի Աստծու հետ։ Եդեմական պարտեզը Աստված իր մատերով, ձեռքերով տնկեց և ասեց, մարդուն դնեմ ենտեղ, որ հաղորդակցվեմ ու հաղորդ լինինա ինձ հետ։ Մարդու բուն ստեղծման նպատակը ճանաչել արարչին և հաղորդակցվել Աստծու հետ։ Ինչպես է Աստված լսում բոլորի աղոթքները։ Որովհետև նա Աստված է։ Միայն Աստված կարող է լսել միևնույն ժամանակ բոլորի միլիարդավոր և բյուր-բյուր աղոթքները և զանազանի ժամանակ որոշելու, թե այսօրից պատասխանի, թե մեկ տարի հետո, ինչպես և ում միջոցով։ Ես շատ խճճվում եմ սա մտածելու, ինչպես միշտ եմ ասել, չի կարելի հասկանալ Աստծուն, պետք է հավատալ Աստծուն։ Նա Աստված է և դրա համար նա կարող է, ամենակարող է լսել բոլորի աղոթքները։ Պետք է մոտենալ Աստծուն հավատքով։ Եթե մենք հասկացողության, որ ինչպես նա նրան լսեց, ինչպես ինձ միգուցե ինձ բաց թողեց, մոռացավ, մենք էլ չենք աղոթի։ Հավատքն է, որ իսկապես տանում է մեզ աղոթքի, ու ես հավատում եմ, չգիտեմ ոնց, բայց գիտեմ, որ նա ամենակարող է։ Ասացիք, որ Աստված կարող է որևէ մեկի բերանով բան ասել։ Կան արդյոք ճանապարհներ, որոնցով Աստված խոսում է մարդու հետ։ Իհարկե կան։ Աստված խոսում է իր Աստվածաշունչ Մատթեանի միջոցով, Աստված խոսում է Քարոշչի միջոցով, Աստված խոսում է մեր երեխայի բերանով, Աստված խոսում է բնությունով, Աստված խոսում է երկնքով։ Երբ որ Աստված Աբրահամին մեսիջ էր տալի, խոսք, նա ասեց Աբրահամ, վեր նայի, աստղերը հաշվի։ Այսինքն աստղերը նրան խոսք ուղեցին, որ մենք շատ ենք ու անհամրելի, չես կարող համրել, նմանապես քո սերունդը չի կարելի համրել։ Աստված ինքն է ընտրում ուղիները, թե ինչպես խոսի մեզ հետ։ Եվ մեկ հարց էլ ունենք մեր հետևորդներից, արդյոք կինը կարող է լինել հովիվ և քարոզել։ Խրթին հարց է, դժվար հարց է, կփորձեմ զերծ մնալ շատ եկեղեցական, այսպես որոշումներից, ուղություններից, ամեն եկեղեցի ինքն է որոշում իր ընթացքը, բայց Սուրբ Գրքին նայելով, այո, կինը կարող է քարոզել։ Եվ շատ կանայք են մարգարեացել, քարոզել, անգամ մենք ինքը տակարում տեսնում ենք, որ կինը եղել է դատավոր, որը հավասարազոր է թագավորի, Դեբորան, ու նա առաջնորդել է ժողովուրդ և նաև հաղթություններ է տոնել։ Մենք տեսնում ենք նաև Եսթերին, որ մի ամբողջ ազգի փրկության պատճառ եղավ, մենք տեսնում ենք նաև իսկապես Ռութին, որ Աստված ընտրեց իր միջոցով, այսինքն Աստված ընտրում է կանանց, ինչպես նաև Քրիստոս առաջին ավետարանիչ եղավ ինքը սամարացի կինը, թեպետ լավ համբավ չուներ, լավ անցյալ չուներ, բայց ինքը առաջինն է, որ ասեց, գտել եմ Քրիստոսին։ Ինչ էր դա? Դա քարոշչություն էր, քարոզել, վկայել, ուսուցանել, սովորեցնել, փոխանցել, դա է։ Ինձ համար կան երկու սկզբունքներ, որ հովիվ հասկացողությունը դա հայրություն է, իսկ ինչու մայրը հայր լինի։ Չէ՞ որ այնքան մայր լինելու դերակատարությունը բաց է այսօր եկեղեցներում։ Թող կինը լինի մայր, զորավոր մայր, որտև հայրը մայր չի կարող լինել, մայրը հայր չի կարող լինել։ Ես այդպես եմ համարում, օրհնում եմ բոլոր կին քարոզիչներին ու ծառայողներին, անգամ իրենց հովիվ համարողներին օրհնում եմ բոլորին, բայց ինձ համար կա սկզբունք, թող մայրը մայր լինի, հայրը որպես քահանա հովիվ, թող իր դերակատարության մեջ լինի։